Եւ մտորումներ ընդդիմադիրի հայացքից հիմա եւ ընդդիմադիրների մասին։ Ես այս վերջին 8 տարիներին փորձել եմ իմ գործով, խոսքով աջակցել այն բոլոր մարդկանց, որոնք իմ կարծիքով ուզում էին իմ երկիրն առողջացնել։ Հնարավոր է ես էլ եմ սխալվել կամ սխալվում, բայց ես կարծել եմ, որ այդ ուժերը, մարդիկ, անհատները, խմբերը կարող են օգնել։ Ու ես հավատացել եմ հավաքական ընդդիմության ուժին։ Բայց այսօր, այսքան տարի անց, հետադարձ հայացք նետելով, ես կարող եմ բարձրաձայնել մի մեծ սխալ, որը ընդդիմությունը առաջին իսկ օրվանից գործեց։ Ընդհանրապես մտնելու ընտրապայքարի մեջ գործող իշխանությունների հետ։ Այդքան բան։ Սա երևի այս վերջին տարիներին ամենամեծ եւ ի դեպ կրկնվող սխալն էր։ Ցավով եմ ասում։